Ենթադրենք, դուք վերջերս կարդացել եք այսպիսի մի հոդված կամ ինչ-որ տեղից լսել եք, որ շաքարի օգտագործումը հանգեցնում է ինչ-որ սրտային հիվանդության։ Սա ձեզ մտահոգում է, և դուք ցանկանում եք այս երկու երևույթները ավելի խորը ուսումնասիրել, ցանկանում եք պարզել, թե ինչպիսի կապ կա շաքարի օգտագործման և սրտային հիվանդության առաջացման միջև, արդյոք իսկապես շաքարի օգտագործումը կարող է հանգեցնել սրտային հիվանդության կամ գուցե կա մեկ այլ գործոն, որը ազդում է սրտային հիվանդությունների առաջացման վրա։ Այս հարցերի պատասխանները գտնելու համար ինչպիսի վիճակագրական ուսումնասիրություններ կարող եք կատարել։ Բնականաբար առաջին բանը, որ դուք ցանկանում եք պարզել, մարդկանց շաքարի օգտագործումն է։ Օրական միջինում որքան շաքար են օգտագործում մարդիկ։ Եթե վերցնենք Հայաստանի Հանրապետությունը, տեսեք, մենք պետք է հարցում անցկացնենք 3 միլիոն մարդու։ Նույնիսկ ավելի վատ, եթե ցանկանանք հարցումը կատարել Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ Չինաստանում, պատկերացրեք, այնտեղ կա 100 անգամ ավելի շատ մարդ, և բնականաբար այդքան մարդու տվյալներ հավաքելը շատ դժվար գործընթաց է։ Դրա համար մենք ամբողջ համախմբությունից առանձնացնում ենք ընտրույթ կամ ընտրույթներ և կատարում ենք մեր ուսումնասիրությունները այդ ընտրույթների շրջանակներում։ Բնականաբար, որքան շատ ընտրույթներ ուսումնասիրենք, այնքան մեր ստացած տվյալները ավելի կհամապատասխանի ամբողջ համախմբության տվյալին։ Կարևոր է, որ այս ընտրույթները լինեն պատահական, այսինքն մենք չպարզենք միայն այն մարդկանց միջինում օգտագործվող շաքարի քանակությունը, ովքեր կանոնավոր կերպով հաճախում են մարզասրահ կամ զբաղվում են սպորտով, կամ այդ հարցումը չանցկացնենք այն մարդկանց շրջանում, ովքեր հիմնականում օգտագործում են քաղցրավենիք և քաղցրավենիքի սիրահարներ են, այսինքն ամբողջ այդ ընտրույթը պետք է բաղկացած լինի տարբեր տեսակի մարդկանցից, այդ ընտրույթը պետք է ընտրված լինի պատահականորեն։ Եվ ահա այս դեպքում, եթե մենք մի քանի ընտրույթներ վերցնենք և այդ ընտրույթներում հարցում անցկացնենք, թե մարդիկ միջինում որքան շաքար են օգտագործում, մենք կստանանք ինչ-որ տվյալներ և դրանով պատկերացում կկազմենք ամբողջ հանրապետության, ամբողջ համախմբության մասին։ Սա կոչվի ընտրույթային ուսումնասիրություն։ Գրենք ընտրույթային ուսումնասիրություն։ Ուսումնասիրություն։ Բայց համոզված եմ, դուք ինձ հետ կհամաձայնեք, որ սրանով մենք կստանանք ընդամենը մեկ տվյալ, որը ցույց կտա, թե մարդիկ միջինում որքան շաքար են օգտագործում, և դա ցույց չի տա, թե ինչպիսի կապ կա շաքարի և սրտային հիվանդության առաջացման միջև։ Դրա համար անհրաժեշտ է կատարել մեկ այլ տեսակի ուսումնասիրություն, որը կոչվում է դիտարկում հետազոտություն։ Ենթադրենք, դուք վերցնում եք ինչ-որ ընտրույթ, նորից, բնականաբար չենք կարող ամբողջ համախմբությունը վերցնել։ Ընտրում ենք մի ընտրույթ, որը բաղկացած է ենթադրենք 300 մարդկանցից, և այդ 300 մարդիկ մոտավորապես 60 տարեկանին մոտ մարդիկ են։ Դուք ենթադրենք ցանկանում եք պարզել, թե այդ մարդիկ վերջին 30 տարվա ընթացքում որքան շաքար են օգտագործել և ինչպիսին է նրանց սրտի վիճակը։ Ուրեմն, մենք ունենք երկու առանցքներ, ահա առաջին առանցքը, ուղղաձիգ առանցքը և հորիզոնական առանցքը։ Հորիզոնական առանցքում մենք նշում ենք շաքարի քանակությունը, շաքար, և ուղղաձիգ առանցքն էլ նշում ենք 60 տարեկան անձանց մոտ սրտային հիվանդության առաջացման ռիսկը։ Ուրեմն, սրտային հիվանդության առաջացման ռիսկ, ահա այսպես։ Ենթադրենք, մենք նրանց հարցնում ենք, թե վերջին 30 տարիների ընթացքում որքան շաքար են օգտագործել, և նաև հարցնում ենք, թե որքան է նրանց մոտ սրտային հիվանդության առաջացման ռիսկը, որը նրանք բնականաբար իմացել են իրենց բժշկից։ Եվ ստանում ենք, ենթադրենք, ահա այսպիսի տվյալներ, խառը տվյալներ, իհարկե այս ամբողջ 300 տվյալներն էլ ես հիմա չեմ ներկայացնի, բայց ենթադրենք ունենք ահա այս տվյալները, ենթադրենք կա նաև այնպիսի տվյալ, որ շատ շաքար օգտագործողի մոտ սրտային հիվանդության առաջացման ռիսկը շատ ցածր է կամ հակառակը, քիչ շաքար օգտագործողի դեպքում սրտային հիվանդության առաջացման ռիսկը մեծ է, և այդպես շարունակ։ Դուք միանգամից կարող եք նկատել, որ մենք այստեղ ունենք ինչ-որ փոխկապակցվածություն, կորելացիա։ Ահա մենք կարող ենք պատկերել այսպիսի մի ուղիղ, որը ցույց կտա այս երկու երևույթների փոխկապակցվածությունը։ Իհարկե կան այստեղ տվյալներ, որոնք դուրս են մնում ուղից, չեն գտնվում ուղի վրա, բայց նրանց հեռավորությունը ուղից համեմատաբար շատ ավելի փոքր է։ Եվ սրանով մենք տեսնում ենք, որ ինչ-որ կապ կա շաքարի օգտագործման և սրտային հիվանդության առաջացման միջև, բայց ամեն դեպքում մենք համոզված չենք կարող պնդել, որ իսկապես շաքարի օգտագործումը հանգեցնում է սրտային հիվանդության առաջացման։ Դրա համար պետք է կատարել մեկ այլ ուսումնասիրություն, իսկ ավելի կոնկրետ փորձ։ Իհարկե այնքան էլ բարոյական չէ նման փորձ
փորձեր կատարելը, քանի որ մենք ստիպված պետք է լինենք վերցնել ինչ-որ խումբ մարդկանց, նրանց տալ ինչ-որ քանակությամբ շաքար, մոտ 30 տարի, եւ այնուհետեւ հետեւել թե 30 տարի անց ինչպիսին կլինի նրանց սրտի վիճակը, քանի որ ամեն դեպքում մենք դրանով խաղում ենք մարդկանց առողջության հետ, բայց տեսականորեն եկեք պատկերացնենք, որ մենք կատարում ենք այդպիսի փորձ։ Ուրեմն մենք վերցնում ենք երկու խումբ մարդիկ։ Առաջին խումբը կլինի մեր այդ փորձնական խումբը, իսկ երկրորդ խումբը կլինի ստուգիչ խումբը։ Ուրեմն գրենք փորձնական փորձ, որի վրա կկատարվի, կիրականացվի այդ փորձը, իսկ երկրորդ խումբ մարդիկ կլինեն այդ փորձի ստուգումը կամ ստուգիչ, ինչ որ չափորոշիչ կլինեն։ Ուրեմն ենթադրենք, նախ նշենք նորից, որ այս երկու խմբերը վերցնում ենք ամբողջությամբ պատահականորեն, այսինքն մենք չենք վերցնում մի խմբում միայն առողջ մարդիկ, իսկ մյուս խմբում միայն ոչ առողջ մարդիկ, այլ վերցնում ենք ամբողջությամբ նույն տեսակի մարդիկ, այսինքն երկու խմբերում էլ կան այնպիսինները, ովքեր կանոնավոր կերպով զբաղվում են սպորտով, այնպիսինները, ովքեր ինչ-որ հիվանդություն ունեն, կամ այնպիսինները, ովքեր, չգիտեմ, շատ են օգտագործում քաղցրավենի, ենթադրենք նրանք բոլորը ապրում են նույն տեղանքում եւ այդպես շարունակ, այսինքն ամեն ինչ նույնն է այս երկու խումբ մարդկանց մոտ։ Նույնն է նաև նրանց շաքարի օգտագործման քանակը։ Այս երկու խմբերում մարդիկ օգտագործում են նույն քանակությամբ շաքար, բայց ինչ որ պահի մենք որոշում ենք այս փորձնական խմբում մարդկանց ստիպել օգտագործել ավելի շատ շաքար, քան նրանք սովորաբար օգտագործում են, այսինքն շաքարի չափաբաժինը բարձրացնում ենք այս խմբում, եւ այդպես կատարում ենք 30 տարի շարունակ։ 30 տարի շարունակ նրանց շաքարի քանակը շատ ավելի բարձր է լինում, քան այս ստուգիչ խմբում մարդկանց օգտագործած շաքարի քանակը։ Եվ ենթադրենք 30 տարի անց մենք հետազոտում ենք փորձնական խմբում ներգրաված մարդկանց սրտի վիճակը եւ ստուգիչ խմբում ներգրաված մարդկանց վիճակը։ Եվ տեսնում ենք, որ փորձնական խմբում ներգրաված անձանց մոտ սրտային հիվանդության առաջացման ռիսկը ավելի բարձր է, քան օրինակ ստուգիչ խմբում եղած մարդկանց մոտ։ Եվ այդպիսով մենք կարող ենք եզրակացնել, որ շաքարը ազդում է սրտային հիվանդության առաջացման վրա, այսինքն միայն այս դեպքում մենք կարող ենք հստակ ասել, որ շաքարի օգտագործումը կարող է հանգեցնել սրտային հիվանդության առաջացման։ Եվ ինչու մենք կարող ենք դա վստահ արձանագրել, քանի որ մենք 30 տարիների ընթացքում հետևել ենք այս մարդկանց կենսակերպին, սննդակարգին եւ շատ լավ գիտենք, որ նրանց մոտ ամեն ինչ նույնն է, պարզապես մի խումբը ավելի շատ շաքար է օգտագործել, քան մյուս խումբը։ Այս դեպքում մենք վստահ կարող ենք ասել, որ սրտային հիվանդության առաջացման վրա ազդող գործոնը շաքարն է։ Մինչդեռ առանց փորձի մենք չենք կարող վստահ ասել, որ սրտային հիվանդության առաջացման վրա ազդում է շաքարի օգտագործումը։ Հնարավոր է, որ սրտային հիվանդության առաջացման վրա ազդի ոչ թե շաքարը, այլ օրինակ շատ ճարպ օգտագործելը, կամ չգիտեմ, սպորտով չզբաղվելը, կամ նման այլ գործոններ։ Նշանակում է, մենք պետք է շատ ուշադիր լինենք, արդյոք երկու երևույթներ փող կապակցված են, մեկը բխում է մյուսից, մեկը ազդում է մյուսի առաջացման վրա, թե ընդհանրապես այդ երկու երևույթների առաջացման վրա ազդում է մեկ այլ գործոն, որը տվյալ դեպքում տվյալ ուսումնասիրության ժամանակ հետազոտված չէ։ Հույս ունեմ, որ սրանից հետո ինչ որ հոդվածներ կարդալիս կամ ձեր ընկերներից, ծանոթներից ինչ որ տեղեկություններ լսելիս, դուք ձեր մեջ կվերլուծեք, արդյոք կա նրանց միջև պատճառը հետևանքային կապ, արդյոք դրանք միմյանց հետ փոխկապակցված են, թե դրանք կարող են առաջանալ մեկ այլ գործոնից, որի մասին նշում չկար։